Կայափայի տնից Յիսուսին տարան կուսակալի ապարանքը։ Այգը բաց էր, բայց նրանք ապարանք չմտան, որպէսզի չպղծուեն եւ որպէսզի զատկական ընթրիքը կարողանան ուտել։ Ուստի Պիղատոսն ինքը դուրս ելաւ նրանց մօտ եւ ասաց. «Այս մարդու մասին ի՞նչ ամբաստանութիւն էք ներկայացնում»։ Նրան պատասխանեցին եւ ասացին. «Եթէ այս մարդը չարագործ չլինէր, ապա նրան քո ձեռքը չէինք մատնի»։ Պիղատոսը նրանց ասաց. «Դուք վերցրէք նրան եւ ձեր օրէնքի համաձայն նրան դատեցէք»։ Հրեաները նրան ասացին. «Մեզ համար որեւէ մէկին սպանել օրինաւոր չէ», որպէսզի կատարուի Յիսուսի այն խօսքը, որ նա ասաց, նշելով, թէ ինչ մահով էր ինքը մեռնելու։ Պիղատոսը դարձեալ